Իջևսկի ողբերգության հասցե հարյուրավոր մարդիկ ծաղիկներ ու խաղալիքներ են տանում։ Երկու շաբթի համար 88 դպրոցի արյունահեղության զոհ է դարձել 17 մարդ, 11-ը երեխա։ Ավելի քան 20 ուժածից 3-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Ռուսաստանի քնչական կոմիտեն հայտնել է, որ ինքնասպան եղած հրաձիգը դպրոցի նախկին շրջանավարտ է։ Հոգենյարդաբանական դիսպանսերում հաշվառված 34-ամյա Արտյոմ Կազանցևը դանդաղ շիզոֆրենիայով է տառապել։